Հայրենակից հիմա մենք Տաթևի վանական համալիր ունենք, այս վանական համալիր ունի աշխարհում ամենահարուստ կենսագրություններից մեկը նախ հայկական իրականության մեջ և նաև համաշխարհային քրիստոնեական ուրեմն գոտողների շարքին է դասվում. Այստեղ գործել է կոնկրետ ասենք Տաթև, ուրեմն Գրիգոր Տաթևացին, սա նաև համալսարան է, ասեցի Աստվածաբանական համալսարան, որի վերականգնման ուրեմն անհրաժեշտությունը քրիստոնեական արժեհամակարգի. Այսօր մենք Քրիստ ունենք, առանց դրա Հայաստանի վերածնունդը վստահեցնում եմ ձեզ, դա չի լինելու. Նաև այս վանական համալիրը կապված է մեր ժողովրդի ազգային ազգագրական և պետականության համար պայքարի հետ. Չասեմ, ով որ ուզում է ավելի հանգամանորեն իմանալ, կարող է հանրագիտարաններ նայել, ամեն ինչ գրված է այնտեղ, կարող է Վիկիպեդիայով ստուգել տեսնել, առաջարկում եմ անպայման, բայց դրան զուգահեռ մի ուրիշ հարց կա. Քանի որ այսօր Հայաստանի պետականության համար սրվել է իրավիճակը, ես մենք ձեզ հալիձորից ցույց տվեցինք զանգակատունը, որը նվիրված էր 20-ական թվականների մեր զորավարի Նժդեհին Գլխավորության Հայաստանի պետականության համար կռիվները, հուշարձանը դրա համար է կառուցված զանգակատունը. Այստեղ իմ իմացածով ըստ պատումի, բայց դա մենակ պատում չի, իրականություն է, այն վայրն է, որտեղ 20-21 թվականին, կարծեմ 20-ի վերջերին է, 5-րդ Չարասյան անգման վայրն է, դուք գիտեք, որ ուրեմն ես այսօր ուզում եմ ասեմ, որ Հայաստանի առաջին հանրապետությունը կործանվեց 5-րդ Չարասյան, ուրեմն քայքայիչ աշխատանքի հետևանքով, որի նպատակն էր թուրք ռուսական, հա, բոլշևիկյան ուժերի Ադրբեջան հաղթանակն ապահովել և դա արել են հայ մարդիկ. Հայ մարդիկ կազմակերպեցին 20 թվականի հոկտեմբերի 30-ի Կարսի ամրոցի դեմ քայքայիչ աշխատանք, նաև Զանգեզուրում, որ հետակարի Նժդեհի Լեռնահայաստանում, այսպես ասել, Լեռնահայաստան էր գոշում, Լեռնահայաստանում կռիվը շարունակում էր Հայաստանի պետականության վերջին մնացորդները պահելու համար, և այստեղ բոլշևիկյան ընդհատակը Զանգեզուրի Ադրբեջանի ճանապարհը բացելու համար այն ժամանակ է մեզ հարցերը եղել, քայքայիչ աշխատանքեր անում, և Հանրապետության կառավարության զինված ուժերը, թե Նժդեհի, ես մի քիչ անորոշ եմ ասում, որ դուք անվանան գիրք, կարդակ և գրքի հետ կապվեք, որով այստեղ հավաքեցի հայ ժողովրդի տակ անկին հայ բոլշևիկներին և ապահովեցին իրենց ազատ անկումը դեպի անդում, այս անդնդախոր ձոր։ Եվ ես վստահ եմ, որ այսուհետ, ով ձեր է բարձրացնելու Հայաստանի անկախ հանրապետության դեմ, նրա պետականության դեմ, որ այսօր 5-րդ Չարասյան մեղավոր և ամբողջ անմեղ սունակներն են, նաև զինվորականներ, ինչպես ասվել է ձեր, ուրեմն նման տեղից կարող են իրենց համար ապահովել իրենց ազատ անկումը, որովհետև Հայաստանի այս հանրապետությունը, որ 4-րդ հանրապետությունը այլևս անկում չի ունենալու, հակառակը ազատագրվելու է, ամրանալու և լինելու է գերարդիական պետություն։ Ես հիշեցնեմ, որ քրիստոնյա ժողովրդավարական կուսակցությունը այդ պետականության ստեղծման ամուր հիմքերի կոնցեպցիան, տեսական մասը ստեղծել է։ Դուք հիշում եք մեր 4 կետանոց ծրագիրը, արդիական պետականություն, այսինքն պարլամենտարիզմի լավագույն կազմակերպման ձևով պետականություն, մեր ժամանակակից առաջադեմ տնտեսությունով, երկրորդ կետը, որ ես ձեզ ասել եմ, կրկնում եմ, հիշեցնում եմ, այդ պետականությունը չի լինելու առանց խաղաղ ատոմի վրա երկրի զարգացումը տեղափոխելու համար, որի համար խիստ անհրաժեշտ է շատ շտապ վերականգնել մեքենաշինությունը, ծանր մեքենաշինությունը, միջին մեքենաշինությունը և այլն և այլն, գումարած դրան խիստ անհրաժեշտ է, որ մեր մշակույթը զարգանա, բարձր մշակույթը, ես բարձրի տակ ուզում եմ ասել այն երկը, որ հնչել է այս կամարների տակ
Լուսինե Զաքարյանի ուրեմն երկերի տեսքով, Սաղմոսների պատարակի տեսքով, որ այսօր է հիմա հնչում է այս բոլոր եկեղեցիներում, ահա այս բոլորը կբերեն ապահով կամ անվտանգ Հայաստանը, այսինքն եթե ուզում եք անվտանգ Հայաստան, պետք է ունենալ արդիական տնտեսություն, գիտաարդյունաբերական հիմքի վրա ստեղծված ատոմի, խաղաղ ատոմի չմոռանամ ասել, ուղերներից որպես դուրս չկա, կիրառության, էներգետիկ և այլ համակարգերի զարգացումով և ուրեմն բարձր մշակույթով. Հիմա տեսեք ինչ եմ, քանի որ մենք Տաթևի վանական համալիրում ենք, իսկ ես այս ժողովրդի քրիստոնեական մշակույթի փառահեղ կոթողներից մեկն է, զգուշացնում եմ, որ առանց քրիստոնեական արժեհամակարգի վերադառնման այդ բոլորը չի լինելու, փարիսեցություն չանենք, իսկ որպեսզի դա լինի, դու պետք է անպայմանորեն մեր մշակույթը վերականգնվի և վերադարձվի մեր ժողովրդին իսկական կերպարով. Այդ կերպարի այսօր խորհրդանիշը համարենք երկու անձի, որոնց դաշինքն է ստեղծում Հայաստանի պետականությունը, այսպես Երևանով, Ստեփանակերտով, ուրեմն Հայաստանի տարբեր վայրերով և Հայաստանի վերամիավորելիք տարածներով և այլն։ Հիմա տեսեք ինչ եմ ուզում ասել, այսօր նշելու եմ երկու անձի ուրեմն առաքելություն մեր դժվարին, վտանգավոր, բայց հուսադու ճանապարհին։ Մեկը աստվածապան, փիլիսոփա Գրիգոր Տաթևացին է, վանական համալիրը նրա անունով է, կամ էլ ինքը վանական համալիրի անունով է, որտեղ դրանք իրար հետ ձուլված են, և այսօր մեզ բոլորիս շնորհավորում եմ Արամ Մանուկյանի ծննդյան օրվա կապակցությամբ։ Այսօր նորակույն շրջանի մեր պատմության, պետականության հիմքերը դրած Արամ Մանուկյանի ծննդյան օրն է։ Շատ լավ կլներ, որ ամեն տարի պետության, ուրեմն պետական մասշտաբով, այս մեկը բացառիկ արժեք ունի, Արամ Մանուկյանի ուրեմն ծնունդը նշվեր, դոնախմբություններ լինեին, բայց դրանից զատ լինեին գիտական կոնֆերանսներ, պատմության վերընթերցում, բոլշևիկյան ռուսական աղբից մաքրում և նաև սերունդների դաստիարակություն մեր ուրեմն 20-րդ տարի հայական իրականության խոշոր դեմքի, ես ավելացնեմ, համաշխարհային քաղաքականության խոշորագույն դեմքերից մեկի Արամ Մանուկյանի ուրեմն ծնունդը նշելու առումով։ Ես ուզեցի ասել, որ մեր վերածնունդը, որ գիտության բազային ուրեմն արժեքների և ուժի վրա պետք է կառուցվի, լինելու է երկուսի դաշինքով, ուրեմն հայ քաղաքական, ուրեմն Հայաստանի քաղաքական կամքի և նրա քրիստոնեական արժեհամակարգի միաձուլումով, առանց մեկի մյուսը չկա, առանց երկուսի միասնության Հայաստանի հզոր պետականություն չկա և չի կարող լինել, բայց մենք ձեզ հետ միասին քրիստոնյա ժողովրդավարական կուսակցության ուղեգծին համապատասխան այդ Հայաստան պիտի ունենան և պիտի հիմնադրենք ուրեմն Հայաստանի 4-րդ հանրապետությունը, առանց ճիվաղ ուրեմն գողոպտիչների, ես պետական պաշտոնյաների առաջի դեմքեր նկատի ունեմ, ճիվաղացին և ճիվաղ, առանց ուրեմն կոռումպացված գեներալների, սպայական փայլուն կրթությունով ուրեմն սպայակազմով, լավագույն զինվորական կազմով, որոնք պետք է ապահով իրենց ծառայությունն անեն և անհրաժեշտության դեպքում հայրենիքին տան այն, ինչի համար իրենք երթում են դալիս։ Եվ գումարած դրան, իհարկե բարձր մշակույթով, առանց մշակույթի մաքրման նկատի ունեցեք ոչինչ չի լինելու, դրա համար ուրեմն ես ձեզ առաջարկում եմ ուրեմն այցելել ձեր վանքեր, օպերայի թատրոն, ուրեմն մշակույթի օբյեկտներ և այլն, որպեսզի հոգիները, մեր բոլորի հոգիները մաքրվեն, մենք ձգտում ունենանք դեպի մշակույթի բարձր գագաթներ, իսկ եթե ուզում եք հոգևորը, ձգտում ունենանք Աստված, որտեղ ձեզ ընդեղ կսպասի Գրիգոր Նարեկացի, բարձրանալ է պետ բարեկամներ, ընդճվելու կարիք չկա, և Հայաստանը պիտի նախահարցակ լինի հայ ժողովուրդը, ես բոլոր արհավիքները չքվեցնի։ Մեր ուրեմն բախտից, ուրեմն երկու Հայաստանի կյանքը խաթարող ուժեր,
ուրեմն Թուրքիան զբաղված է երկրաշարժի հետևանքների վերացումով, իսկ Պուտլերյան ոսկե հորդան մոնղոլա-թաթարական կայսրության մնացուկը խրվել է, ուրեմն այդ Ուկրաինայի դաշտերում եւ արնական է լինում, ուրեմն իր ագրեսիայի համար, դուք գիտեք նաեւ որ ուրեմն Պուտլերի ձերբակալությամբ ՄԱԿ-ի հազգային միջազգային քրեական իրավունքի դատարանի ուրեմն մանդատը տրված է։ Ուզում եմ ասել, որ ամեն ինչ չէ, որ կորած է, ամեն ինչ չէ, որ վատ է, բայց պետք է մի բան իմանալ. Մեր երկրի վերաշինություն առաջինը մեր գործն է, առաջինը մեր պետականության վերականգնումն ու զարգացումն է, նաև մեր դաշնակիցների հետ միասին համաշխարհային քաղաքականության և քաղաքական ավազանում տեղավորվելու և վերադառնալու գործն է դեպի այն խաչմերուկ, որտեղ Հայաստանը ծնվել է, որտեղ Հայաստանն ապրում է, իսկ այդ խաչմերուկի վրա վեր է այսօրվա իմաստով ասել, առնել Տաթևի վանական համալիրը, Տաթև աստվածաբան, ուրեմն Գրիգոր Տաթևացի աստվածաբան փիլիսոփայի ուսմունքով եւ այլնով։ Ես բոլորը նկատի ունեցեք, այսօր վերջացնում եմ խոսքս, Քրիստոնյա ժողովրդավարական կուսակցության աշխատանքային խումբը հատուկ եկել է ցույց տալու, որ մի դեպքում զինական ուժը նժդեհ է իր զանգակատանով Հալիձոր գյուղի համալիրի կողքին, և մյուսը Տաթևի վանական համալիրը հոգեբանորեն ուրեմն երկուս իրար հետ ձուլված, որոնք Հայաստանը տանում են դեպի առաջագործություն, մի վախեցեք այդ բառից, գողապետություն գնալու փոխարեն լավ է գնալ առաջագործություն, որտեղ այնտեղ կարգավոր է մեր բոլոր հարցերը, վստահ եղեք, որ Հայաստանը հավերժ է, բայց այդ Հայաստանի համար հոգի, կյանք դիտալ, իսկ նաև այս կետից մենք մեր աշխենի հետ հաղորդումը տալիս ենք այլ նպատակով, որ ասենք 5-րդ ռուսական Շարասյան համար ազատանման այս երջանիկ ճանապարհը ուրեմն ցույց ենք տալիս անդնդախոր Տաթևի անդունդ բոլոր նրանց համար, ովքեր Հայաստանի պետականության դեմ կամ ուրեմն ձեր կբարձրացնեն հանուն ստրկության օտարի, հանուն շահի և այլասերվածության, որտեղ 5-րդ Շարասյան անդամ լինել և չլինել այլասերված, դա հնարավոր չի։ Մնացածը մենք բոլորս մեր հարցերը կլուծենք։ Իհարկե մենք կցանկանանք, որ այս ճանապարհից ոչ մեկը չօգտվի, բայց եթե շարունակեն իրենց քայքայեց աշխատանքը, սիմվոլիկ իմաստով իհարկե սա ազատության, իրենց հոգու փրկության միակ ճանապարհն է։ Ուրեմն հաջողություն ձեզ, ուրեմն պինդ մնացեք, և մենք պիտի որ անպայմանորեն մեր ճակատագիրը և մահվան երթը, որ սկսվել է Սուրբ Անունի տարիներից, պիտի կանգնեցնենք և վերադառնանք մեր փառահեղ անցյալի, որի կարկատին ասեցի վանական Տաթև համալիրն է Գրիգոր Լուսավորիչով, իսկ ավելի բարձր ուրեմն Նարեկացին է, որը ձեզ է սպասում, բարձրացեք, որովհետև դուք գիտեք մատյան ողբերգության ինչի մասին է, մարդու հոգու աստվածացման, մարդու ներաշխարհի հարստացման և այն մասին է, որը առաջին հերթին բնական է, վերաբերում է հայ ժողովրդին աշխարհացնում, վերաբերում է նաև համաշխարհային մարդկության, հատկապես նա քրիստոնեական հատվածի։ Հիշեք, որ Գրիգոր Տաթևացի Նարեկացին լատինական եկեղեցու օրհնանքով դիտվում է աստվածաբանության դոկտորների շարքում 36-րդը։ Պատկերացնում եք 36-րդ դոկտոր ունենալ այդ համաշխարհային համաստեղության մեջ, ունենալ ուրեմն Էջմիածնի համալիր, ունենալ Տաթևի համալիրներ, և կարևոր չմոռանաք ունենալ Երուսաղեմի հայոց ուրեմն թաղամաս իր վանական ամբողջ համալիրով, Քրիստոսի գերեզմանից մի քանի մետրի վրա, բազմել Սիոլեռան գագաթին, և այսօր ինչ-որ գորիլայից ողորմություն հայցել խաղաղություն ապահովելու համար, ուրեմն չշփոթվեք, կազմակերպեք, մնացածը լուծելիք է։ Եվ ես ասել ձեզ, սիրեցեք ձեր պատմությունն անցյալը, սիրեցեք ձեր պապերի հավատն ու արժեհամակարգը, բայց առավել ևս սիրեցեք խաղաղ ատոմը, առանց դրա ազատագրություն չի լինելու։ Ստեսություն ձեզ։